Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական հերթական թողարկումն է բարևցուզի։ Արևմտյան Հայաստանի զավակները Նարեկ Սարգսակյան Պետրոսյան։ Արևմտյան Հայաստանի հայրուն հարցին շուրջ։ Արևելյան Հայաստանի մի բթփլիսի անցկացվող համաժողովը հարցեր Արցախյան բրդեգահանված անձանց իրավունքներու պաշտպանության հարցերուն։ Երուսաղեմի նայ համայնքի նկատմամբ բռնություններուն աչքա Ֆրանս 24։ Ֆրանսիոյ սենատը կպահանջի արագացնել Արևելյան Հայաստանի զենքի մատակարարումները։ Քարտման, Շիրվան, Նախիջևան արձագանքերը հայկական մշակութային ժառանգության պահպանության խնդրի շուրջ Բաքվի համագաղաքային հիստերիային։ Աջակցին Արևմտյան Հայաստանի հեռուստականը։ Նարեկ Սարգսակյանը ծնած է Ստեփանակերտ 1988 թվականին, իր կյանքը զոհեց հենց իր հայրենի հողի Արցախի ու Արցախին ժողովրդին համար։ Հոկտեմբեր 29-ին նա Գեշտապի առաջնակից մարտունու պաշտպանական թիրքեր է մեկը զինվորներին օգնություն հասցնելու, երբ անօթաչուտ Սարգսակյան իրախորովեց անոր ինքնաշարժը։ 4 տարեկան էր եւ սկսավ Արցախի ազատամարտը, կորցեց ազատամարտիկ հայրը, նախնական կրթություն ստացել Շուշի ավագ դպրոցի հաճախել Էջմիածին։ 2004-2010 թվականներին սովորել է Էջմիածնի Գևորգյան հոգևոր ճամարանը, որն ավարտել է գերազանցությամբ։ Նախնական շրջանը ծառայության է անցել Մայաթորսուպ Էջմիածնի քրիստոնեական դաստիարակության կենտրոնը։ Այնուհետև նշանակվել է Հայաստանի Հանրապետության զինվաճուշերու քնդերից ծառայության մեկնելով հայերենի Արցախ։ Հոգևոր կորցնեցան առաջին կայաններ Շուշի Սուրբ Հովհանես Մկրտիչ կանաչ ժամ եկեղեցին։ Հոսալանորն ու Վիրալ Դեսագը ճանաչեց ու գնահատեց Տեր Վրդանես Եպիսկոպոս Աբրահամյանը։ Նա հետագան երիտասարդ Սարգսակյանը առաջարկեց Հայաստանի Հանրապետության զինվաճուշերի հոգևոր առաջնորդի իր օգնականին պաշտոնը։ Նրանք Սարգսակյան Պետրոսյանը մասնակցել էր նաև ապրիլյան քարորիային, այդ օրերում Արտակերտի ու Թալիշի մարտական հնակետերը քաջալեր զինվորականներուն։ Սիմոն Վրացյանը կգրեց, որ Թեդերյանը թե Շահումյանի քաջ ծանոթ էին Թուրք-Հայաստանի ընտրությանը և կհասկանային, որ Հայաստանի ապահովության մի քնոշ պատնարավորության միակ պայմանը այն օրերին ռուսական փառանկի ներկայություններ, մինչև որ պատերազմը վերջանար և ստեղծվեր բնականոն վիճակ։ Սակայն բոլշևիկի աշխարհության համար առավել կարևոր էր համաշխարհային հեղափոխությունը ու մահմեդական ժողովուրդներու հետ բարեկամական հարաբերությունները, բայց ռուսական փառանկը Թուրք-Հայաստան պիտի նշանակեր անհաջ գործ կատարել թուրքերուն համար, մինչդեռ ինչպես կտեսնենք հետագային Թուրքիան և Իսլամ աշխարհը բոլշևիկների աչքի մեծ կարևորություն ունեին, եւ բոլշևիկներն արդեն փանակցության մեջ էին թուրքերուն հետ, կգրեր Վրացյան։ Թուրք-Հայաստանի մասին թե գետը ոչինչ չի փոխեր հայ ժողովրդին կյանքը, Բրեստ-Լիտովսկի փանակցությունները կդաբալվեն եւ թուրքերն կանցկացին հարձակման, իրար հետ են գրավելով Արևմտյան Հայաստանի հայկական բնակավայրերը։ Բոլշևիկներն հետագային նաեւ խորհրդային պատմագրությանը Թուրք-Հայաստանի մասին թե գետի չկայացման համար կմեղադրեն գերմանացիներուն, նշելով, որ անոնց պատճառով հնարավոր չեղավ հասնել հաշտության եւ պատերազմը շարունակվեց։ Փաստորեն մենք հստակ հասկանայինք, որ Սիմոն Վրացյան պատրվակները կփդրեր որպեսզի Թիֆլիսին ազգային խորհուրդ հայկական զորք չուղարկի զորավար Անտրանիկը պաշտպանելու Արևմտյան հայկական ճակատը։ 2023 թվականի Արցախ կադրային նույն միայն այն փանին տարբերությամբ, որ Արցախը պաշտոնապես ճանաչվել է որպես պետություն։ Արևելյան Հայաստանի մարտիրավունքներով պաշտպանան այդ Մանասյանը այսօր Վրաստան է կհայտնի մարտիրավունքներով պաշտպանի Գրասենյակեն։ Սեպտեմբեր 1-ին ամասնակցել իրավունքի գերագայության և բոլորի համար արդարության մաչելիության փայլավման Թբիլիսի դաշնային համաժողովին և ադո շրջանակները կազմակերպած սպանելային քննարկմանը, որում ներկա եղած է միջազգային կազմակերպություններու, ինչպես նաև պետական մարմիններու բարձրաստիճան ներկայացուցիչներ, տարբեր երկրներու մարդիրավունքներու պաշտպաններ, Գերմանիա Կառավարության աջակցությամբ Մաստե Վրաստան Քրասենյակին կազմակերպած միջոցառման նպատակն է քննադատել իրավունքի քերակայության դատաշրջանային միտումներն ու մարդահրավերներ Արևելյան Հայաստան, Վրաստան, Մոլդովա և Ուկրաինա, աթվին տեղահանվածներու իրավունքներու պաշտպանության բնակավարը։ Համաժողովի շրջանակները քննարկվել են բոլորին համար արդարադատության, մաչելիության ապահովման և խոցելու համայնքներու պաշտպանության հետ կապված հարցեր, ներկայացվել են նշված բնակավարները մասնակից երկրներուն փորձը։ Իր ելույթ անհայտ Մանասյանը խոսել է Արևմտյան Հայաստանի սահմանային անվտանգության պայմանավորված մարդու իրավունքներու պաշտպանության հիմնախնդիրներու մասին։ Պաշտպանադատի շրջանային համաժողովի մասնակից գործընկերներու հետ ցերկ բերած է հետագա համագործակցության վրա բարձրակարգ պայմանավորվածություններ և պատրաստակամություն հայտնել ներգրավել մարդու իրավունքներու պաշտպանության վերաբերյալ նոր նախաձեռնություններում։ Թբիլիսիից շրջանակները նախատեսված են մարդու իրավունքներու պաշտպանության վերաբերյալ բարձրաստիճան հանդիպումներ և քննարկումներ։
Ֆրանս 24-ը ծավալին հոդվածով անդարձել է Երուսաղեմի հին քաղաքի հայկական թաղամասը դիրող իրավիճակին, քրելով, որ Երուսաղեմ ծայրի աղաչեն ահաբեկելով տեղին հայմայմանքը կփորձեն ստիպիլ վաճառել հայկական թաղամասին մասը։ Ըստ հոդվածակիրի այ հայ համայնքի նկատմամբ բռնությունների աչքը եւ հայ համայնքի ոչաթամները սաձեն, որ հողերը հետ քննելուն հարց են զատ, իրենց ավելու ավելի քիչ ապահով կզգան։ Ֆրանս 24-ը գնշել ոչ նաեւ ահաբեկումներուն հայ համայնքին անդամները գսեն, որ կցանկանան շարունակել մոբիլիզացիան դեմ Յանոցին կառուցման նստացույցերը եւ ցույցերու միջոցով։ Երուսաղեմին հայ համայնքի պատմական գովերու այգին 2021 թվական քնածի ավստրալացի գործարարին կողմեն հոն հյուրանոց կառուցելու նպատակով։ Քանի մշակութային նախագծին թեն հայ համայնքը կընդցի ընտրակվի ահաբեկման ու սեփական տերերու կողմեն։ Երուսաղեմին հայկական թաղամասը հադու կարգավիճակ ունի, այն հազարավոր տարիներ հայկական հող եղած արևմտյան Հայաստանեն։ Հասող ազդակրված արևելքին լեգիոնի կողմեն 18 թվականին են փոխանցված եւ ֆրանսիական բրիտանական մանդատին տակ 20 թվական խաղաղ բանակցության պաշտպանության համար Սևրին պայմանագրի ստորագրում են յետք։ Արևմտյան Հայաստանը կոչ կնե աշխարհասփյուր հայությանը կանգնել ժողովը պաշտպանելու մեր հայրենիքին յուրաքանչյուր հատվածում իր իրավունքները։ Ֆրանսիոյ Սենատը խորհուրդ է տվել հնարավորինս արագ ուսումնասիրել Կայսեր հրադանային համագարկերում մատակարարում Արևելյան Հայաստան, հաշվի առնելով աստեխնիկային արդյունավետությունը։ Ֆրանսիոյ իշխանությունների նախաձեռնային Արևելյան Հայաստանի պաշտպանական զենք մատակարարել պաշտպանական եւ հարձակողական զենքերու աստարբերակում իրական այնքան արագ գործնական չէ, ինչպես ցույց տվավ Ուկրաինայի պատերազմը։ Չկգնենք նույն սխալները եւ չհետաձգենք այն սարքավորումներու մատակարարումը, որոնք անժշտ կլայն եւ սկզբան է։ Այդիսկ պատճառով մենք պետք է օպերատիվ արձագանքենք Արևելյան Հայաստանի իշխանությունների բոլոր խնդրանքներուն, հատկապես կապված անոնցերի դանու կարիքին է ասած են Ֆրանսիո Սենատը։ Քարդման Շիրվան Նախիջևան համագական միություն արձագանքել է Փակվի կողմեն հայկական մշակութային ժառանգությանը պահպանության խնդրին շուրջ համագարկային աղմուկին։ Միության դատաց հայտարարության մեջ գասվի Փակուն պետության ստեղծում են իվեր հայկական մշակութային ժառանգությունը պատմական քարտմանի Շիրվանի եւ Նախիջևանի տարածքը հայտնվել է քաղաքական սպառնալիքին արչեւ։ Ցավոք անցած տասնամյակներու ընթացքում մեգագրանտես են եղած հայկական քրիստոնեական մշակութային ժառանգության ամենափիեթ մեթոդներով վիրացմանը, խեղմանը կամ ուղղակի ոչնչացմանը, ինչ հետևանքային խորը ռասայական եւ կրոնական խտրական գիտակցության, որը պետական մակարդակով գիտերապետ է Փակու։ 98-ին 2006 թվականներում ընթացքը ադրբեջանական փանեկի ստորաբաժանումների ամիջական մասնակցությամբ ճանաչվեցան ճուղային հակական քերեսմատան հազարավոր եզակի խաչքարեր ու դաբանակարեր, որոնք նյութական արվեստին եզակի նմուշներ էին, իսկ քերեսմատան տարածքը վերածվեց հրաձգարանի։ Եթե Բաքուն չի ընդունել իր հացանկաբայն չթույլ չի տալ միջազգային կազմակերպություններում տեղ ուսումնասիրել իրավիճակը, պատասխան չափազանց պարզ է։ Երբանները հերքելի օգնությունը օգնության կուգան արգելքի ու ստվերման բռնադիրական մեթոդները։ Հիշեցնենք, որ միջազգային ազգերու կազմակերպությունը միջազգային արտադրության դատարանը 2021 թվական դեկտեմբերի 7-ի միջանկյալ միջոցների կիրառման վերաբերյալ որոշմամբ պահանջել է Փակվեն գործի դնել բոլոր անհրաժեշտ միջոցառումները գանխելու եւ պաշելու վանդալիզմի եւ պղծման բոլոր գործողությունները, որոնք ատրված են հայկական մշակութային ժառանգության հանդեպ բացվի եկեղեցիներու եւ պաշտամունքի վայրերու հուշարձաններու, բնության վայրերու եւ քերեսմաններու։ Սակայն նման որոշման ետքը Փակուն անագեք շարունակել գործողությունները։ Արևմտյան Հայաստան հերոստականը հավատարիմանալով սկզբունքներին ու հերթադիտողը կշարունակի իր անխափան աշխատանքը նոր մոդելցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հերոստական ինքնակովածով չի զբաղվել անոր միջոցով հիերարխիկ խավարապես Արևմտյան Հայաստանի պատմությանը ներգային եւ ապակային վերաբերող քաղաքական եւ այլ ենթադեկտերով, ինչպես նաեւ տարբեր խնդիրներ վերանող լուրեր։ Մենք թափանցիկ ենք հասնել եգիպով կներկայացնենք նաեւ Արևմտյան Հայաստանի հանրապետության նախագահին կառավարության ազգային ժողովի եւ մյուս գառույցներու քաղաքական ցուցարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր հեռուստակային հնարավորություն ալավելի կնլավին ու կամրապնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Լրավ արդին կունկտրենք Երզումին երգը Մուրադ Մախասյանին կադարմամբ։ Մացեք, փարյավ։